Adam, bațați-l, vă rog, bațați-l, vă rog. Și mai asem, aracine în ces, nici am evra șase. Mice vei vadă șase, băză miare, voi de hangarma. Et asi, nici pe cine ajunge mine, et onor băză svet. Iscă, et gălfal, ca îngăda, ca îngălfal și pe tine, și el dumita, cu Adam, ce-a zis, mă zoră, și-a făcut, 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 și Tel Aviv. Վրաստանի փոքրիկ գավառական քաղաք. Այստեղ է ծնվել հայ ճանաչված կինոռեժիսոր Սովետական միության ժողովրդական արտիստ Հենրիկ Մալյանը։ Նրա ակունքները պապը, տատը, հարազատները։ Մեկ տարեկան Հենրիկը։ Այստեղ են անցել նրա մանկության առաջին տարիները։ Այստեղից էր սկիզբ առնելու նրա ճանապարհը դեպի կանչող ու առեղծվածային մեծ աշխարհը։ Հար և նման ճակատագիր, որ պիտի ունենա նրա ապագա, թերևս լավագույն ֆիլմի «Երանկյունու պատանի հերոսը»։ Եվ նա հեռացավ։ Մտերմությունը հորեղբոր, մեծահամբավ դերասան Դավիթ Մալյանի հետ նրա առջև բացեց թատերական զարմանահրաշ աշխարհի դռները։ Եվ այնպես պատահեց, որ հենց դա էլ դարձավ նրա ճակատագիրը, ավելին, կյանքը։ Կինոն իմ մասնագիտությունն է, իմ աշխատանքը։ Անգերծության պահին մի առիթով խոստովանել է Հենրիկ Մալյանը։ Այնիշ թատրոնը բոլորովին այլ բան է, թերևս իմ սերը։ Իսկ կինոն ինչպես մուտ գործեց նրա կյանքի մեջ։ Ինքը գտնում է, որ փոքր ինչ անսպասելի, միգուցե պատահական, դա երբ էր։ 80 տարիքում Հայաստանում Երևանի թատերական ինստիտուտն ավարտելուց, թատրոնում մի քանի տարի աշխատելուց հետո։ Հուսով եմ, որ ինչ-որ մի հեռատես, արտակարգ տեսողություն ունեցող ինչ-որ մի անձնավորություն, իմ ֆիլմերից ինչ-որ մեկում, իմ ֆիլմերից որևէ մեկի որևէ դրվագում ընկալեց, հասկացավ, զգաց ինձ։ Ուրեմն մեր հոգու զրույցը տեղի ունեցավ արդեն։ Ուրեմն ես կինոյի միջոցով հաղորդակցվեցի մեկ ուրիշի հետ, ուրիշ մեկի հետ։ Ուրեմն ես ստեղծագործեցի, կիսվեցի, ճանաչվեցի և շնորհակալ եմ մեծ են կինոարվեստի այդ մեծագույն ծանոթության համար։ Ծանոթություն մեկ, ընդամենը իմ մեկ կինոդիտողի հետ։ Հենրիկ Մալյան։ Հարիկ, ինչու է այնպես, որ ես քո ուսերին եմ նստում։ Քո ուսերին էլ կնստեն, էր որտեղ ես։ Ուրիշ ընտանիքից։ Չէ, ինչու, քո ընտանիքից։ Դու պիտի իմ ուսերին նստես։ Չէ, տղաս, ես չէ։ Հայ պետ, հայ աստված, հայ կնիկ, հայ ամբ, հայ ծուրդ, հայ ծորեն, ով է ստեղծել աշխարը։ Աշխարը, հայ կրակ, երկիրը պտտվում է,
cam academianul. Sabună?